շահերով առաջնորդվի։ Ինչպես ասենք, ես չեմ պատկերացնում, որ Էդգար Ղազարյանը ընդհանրապես առանց քաղաքական շահերի կարող է… Ի դեպ ասեմ, որ Մանասյանի մասին երկու բան ես էլ այդ ես գիտեի, որ արդեն ամիսներ առաջ ամառվանից ես տեղյակ եմ, որ իշխանությունը մասնավորապես վարչապետի գլխավորությամբ նրան տեղափոխում էին ինչ-որ պաշտոնների, Անահիտ Մանասյանին, որ ինչ-որ տեղ զբաղացնի, այո, հետագից ունենա, որ հետո չգիտեմ, չէին մտածի իհարկե օմբուդսմենի այդ չէին կանխատեսել, բայց ուզում եմ ասեմ, ու այդ բրդելը առաջ, ես կարծում եմ, որ լավ կլինի, որ օմբուդսմենի թեկնածուները ազնիվ գտնվեն, եթե իրենք ազնիվ գտնվեն այդ ամեն ինչին մոտեցումներում, հանրությունը ևս ճիշտ կընկալի։ Այս երեք ամիսների… Եվ ի դեպ կներեք, ես չեմ հիմա Կոնջորյանը, որ այդպիսի ելույթներ է ունենում իշխանության նվիրված ինքը առանձնանում է ընդհանրապես առաջի տեղում է, պարլամենտ մտնելուց հետո իրենք վերցնելու են ու տենց ոչ մեկի կարծիքը հաշվի չեն առնելու։ Եվ ինչու չեն նշանակում մարդկանց, որոնք իրոք կարող են աշխատել, կան այդպիսի թեկնածուներ, որովհետև չի ուզում իշխանությունը, ծանր է տանում։ Մենք տեսնում էինք Հաթոյանին, տեսել ենք Կարեն Անդրեասյանին, անդրադարձ տեսել ենք իշխանությունը ինչպես է, եւ այս իշխանությունը չի տարբերվում նախորդներից։ Ես մի բան անեմ, էլի Կարեն Անդրեասյանի սկզբնական շրջանն էլ մի փայլուն շրջան չէր, ինքը ուղակի վերջում իր այդ զեկույցով, այն որ ասած շատ եմատ, Թաթոյանն էլ ինչ չէր, որ բարի պատուղ էր, շատ երկար ժամանակ մենք իր հետ տարբեր հարցերի շուրջ, պրինցիպալն հարցերի շուրջ ունեցել ենք, լուրջ կոնֆլիկտ ենք ունեցել, բայց պատերազմի այդ ընթացքում իհարկե ահռելի աշխատանք արեց թիմը։ Ամեն դեպքում ՄԻՊ-ի թիմը ինքը կայացած է, երեք ամիս չունենալով ղեկավարություն, եղել են հարցեր, որոնցով ես դիմել եմ, ու իրանք փորձնու առնվազն մաքսիմում փորձել են այդ ինչ-որ գուցե իներցիայով, գուցե չգիտեմ, նաև նվիրվածությամբ ինչ-որ աշխատանք, բայց ամեն ղեկավար, որը որ գալիս է, հետո թողում գնում է, հետո թիմ է տանում, հասկանում եք, ու ինքը ինստիտուցիոնալ քայքայվում է, սենց չի կարելի, հասկանում եք, այս ինստիտուտների նկատամբ, որտեղ նստում է այդ Կոնջորյան, Մոնջորյանները, ես չեմ էլ ուզում ցիտեմ, որտեվ ախր դրանց լսը ոչ լսելու բան են, ոչ էլ ցիտելու բան են դրանք, չեմ կարողանում հասկանալ, որ կան, որտեղ նստում ասում է բանը, ինստիտուցիոնալ փոփո, ի՞նչ ինստիտուցիոնալ, դուք ավիրում եք այդ ինստիտուտները, որոնք որ գոնե իներցիոն իրենք ինչ-որ իրենց աշխատանքի, իրենց չարչարանքի շնորհիվ, ինչ-որ չափով կայացած են եղել, քայքայում են մի այլ կարգի, ու նորից պիտի ասեմ, անում են Քարամյան կետ 2.0։ Այս երեք ամիսների ընթացքում հետաքրքիր է եղել է, թե կուս շատ փոքրիկ հանդիպում կամ խորհրդակցություն, ի վերջո դուք զբաղվում եք մարդու իրավունքների պաշտպանությամբ, հա, ում եք տեսնում, ում կարող եք առաջարկել որպես թեկնածու մարդու իրավունքների։ Ես դեղ ասեմ, հա, ուրեմն իշխանությունը շատ վաղուց արդեն տևական ժամանակա ունի իրա սրտի քաղաքացիական ներկայացուցիչները, որոնք իրա հետ ամեն ինչում համաձայն են ու ծափ են տալի։ Միջև անգամ Ջանգիրան Գագոյի թեկնածության համար ծափ են տալի։ Քաղ հասարակության կարկառուն դեմքեր, ու իրանք են այս նաև այս իրավիճակի մեղավորությունը հավասարապես կիսում, որովհետև երբ որ դու գալիս ես ինչ-որ հանդիպումների ժամանակ ու ունենալով լավ հետագիծ ներկայացնում ես, այո, չգիտեմ ինչ շահեր ունեն, իրանք իմանան ինչ շահեր ունեն, ներկայանում ես որպես քաղհասարակության, ամբողջ քաղհասարակության անունից, ու ասում ես ունենալով լավ հետագիծ ու չգիտեմ, տեղ չունեն էլ իրանց չվստահելու թվումա, թե միջազգային կազմակերպությունները, մեր միջազգային գործընկերները, ու ասում ես, որ այս ինչ-որ տեղի անում իշխանությունը դա նորմալ է, այդ ու հավասարապես կիսում ես գործող իշխանությունների հետ պատասխանատվությունը։ Ինձ վաղուց արդեն չեն կանչում, մի անգամ կանչել էին կրակներին, ընկել չգիտեն ոնց հանեն դուս, ու ես չեմ պատկերացնում, որ նրանք ինձ կկանչեն ինչ-որ տենց քննարկման ու առաջարկներ կանեն։ Հա, երևի, տենց մի անգամ սխալվեցին կանչեցին, անկեղծ ասեմ, երկրորդ անգամ երբ որ փորձեցին կանչել, ես ասել եմ, որ չեմ գնա, որովհետև նստել վերացական մի քանի ժամ, ստեղից ընդեղից զրուցել, բամբասել, իրանք էլ տենց գլուխները նստեն, Փաշինյան ու իրա թիմի անդամները գլուխները տպտպացնեն, հետո ինչ-որ բաներ ասեն, որը քեզ կարա ինֆարկտի հասցնի ընդեղ ու էքսցեսներ լինեն, ավելի լավ է չգնալ, կոնկրետ ըստ էության քննարկում լինի, հասկանանք ինչի մասին ենք խոսելու, թե չէ վերացական անիմաստ զրույցների հենա ունեն էլ իրանց սրտի բաները քաղհասարակություն, մեզ կանչում են, որ ինչ անեն։
Ուրեմն ես հրապարակային գրել եմ մի թեկնածուի մասին եւ ոչ մի արձագանք չի եղել այդ թեկնածուի կապակցությամբ եւ շատ ճիշտ այսպես գրառումներ եղավ որ ինձ եք ներկայացրել որ մի անգամից կմերժեն այսինքն դրական բաներով մարդ որը չէ բարեխիղճ եւ կաշխատեր եւ Եվ այլն, եվ Արմենը Գրիգորյան, փաստաբան, առաջ ինքը աշխատել է Կարեն Անդրեսյանի հետ, այնտեղ ոմբուդսմենի գրասենյակում, ես շատ լավ եմ ճանաչում իրեն, բայց ոչ մի արձագանք, այ որտեղ այդ իրենց մարդը չի, մենք ինչ ենք տեսնում, որ միայն իրենց մարդիկ պետք է լինեն, որ ասենք Նիկոլ Փաշինյանը բացարձակ իշխանություն ունի, անհատապես բոլորի վրա, բոլորով ինքն է զբաղվում, հա, ուզում եմ ասեմ, դա միանշանակ ասենք երևում է, որ այդ, և պարզ է, որ այդ մարդը կամ մեր նման մարդիկ չեն հանդուրժի, այդ, մենք ոչ մեկը չենք պատրաստում, ոչ գնանք մեզ նվիրենք, վարչապետի անձին, ինչպես ասենք Կոնջորյան եւ մյուսները, էլի, ասենք, մենք մտածում ենք այս երկրի մասին, որովհետեւ մենք աշխատում ենք, մենք չենք կարողանում անտարբեր մնալ այդ մարդկանց, այդ ճակատագրերի, եւ ոչ թե որ ասենք, բանի երասխաղի զինվոր են սպանում, այդ օրը հենց վարչապետ ու իրատիկինը գնում են ինչ որ զբոսանքների, ինչ որ բաների եւ դից հրապարակում են այդ նկարները, հասկանում եք, ասենք, սա ուղղակի անարգանք է այդ ընտանիքի նկատմամբ, այսինքն շատ կարևոր, այսինքն բացահայտ եւ բացարձակ անտարբերություն է մարդու իրավունքների պաշտպանության նկատմամբ եւ իրենք ուզում են իրենց ուզած անձին տեսնեն, իրենց կողքին, իրենց, չգիտեմ, միջոցառումներին եւ մեղմ ասած էլի